Angalaren chorort dasaran dasvets bim. Let's speak about your school. Եկե խոսենք ձեր դպրոցի մասին. Study the chart of words about school. Սովորեք բառերի ցանկերը դպրոցի մասին. At school, դպրոցում. Teacher, ուսուցիչ, school boy. Աշակերտ, school girl, դարձյալ աշակերտ այս անգամ աղջկա մասին ենք խոսում. Pupil, աշակերտ ընդհանուր հասկացությամբ. Classroom, դասասենյակ. School bag, դպրոցական պայուսակ. Class, դասարան. Lesson, դաս, subject, առարկա. In the classroom, դասասենյակում. Teacher's table, ուսուցչի սեղան. Desk, աշակերտական նստարան. Chalk, կավիճ. Chalkboard, դարձյալ գրատախտակ. Blackboard, դարձյալ գրատախտակ. Bookcase, գրապահարան. Pen, գրիչ. Pencil, մատիտ. Book, գիրք. Copybook, letter. Ruler, կանոն. Subjects, առարկաներ. English, անգլերեն. Maths, մաթեմատիկա. Geography, աշխարհագրություն. Nature studies, բնական գիտություններ. History, պատմություն. Art, մշակույթ. Music, երաժշտություն. Study the expressions we use at school. Սովորենք արտահայտություններ, որոնք օգտագործում ենք դպրոցում. At school, դպրոցում. To go to school, գնալ դպրոց. To do lessons, դասերը պատրաստել. To have classes, դաս ունենալ. To do exercises, վարժությունները կատարել. Remember the new words from the chart. Հիշեք աղյուսակի նոր բառերը. Chalk, կավիճ. A desk, desk, աշակերտական նստարան. Chalkboard, դասյալ գրատախտակ. A class, դասարան. A subject, առարկա. A school bag, պայուսակ. A copybook, տետր. Բաժություն 7. Look around and describe your classroom. Use the words from the chart. Նայեք ձեր շուրջը և նկարագրեք ձեր դասասենյակը. Օգտագործեք աղյուսակի բառերը. Բնականաբար հետո օգտագործելու եք in our classroom are և օգտագործեք ձեր բառերը, որ նոր սովորել եք. Բաժություն 8. Split into groups. Բաժանվեք խմբերի. Each group makes a list of things you use in the classroom and leaves spaces for 5 things. Յուրաքանչյուր խումբ կազմում է առարկաների ցանկ, որոնք օգտագործում եք դասասենյակում, և տեղեր է թողնում 5 առարկայի համար. The other group find of which things are not in the list. Մյուս խումբը փորձում է գտնել, թե ցուցակում որ բառերը կամ որ առարկաները չկա. Բաժություն 9. Fill in your timetable and tell your friends what classes you have every day. Կազմեք ձեր դասացուցակը կամ ժամացուցակը և ասեք ձեր ընկերներին, թե որ դասերը դուք ունեք ամեն օր. Առաջին կողմում ժամանակն է, time, երկրորդ կողմում շաբաթվա օրերն են. Աղյուսակը կարող եք լրացնել ինքներդ ըստ ձեր դասացուցակի. Վարժություն 10. Write a story about your school. Retell the story in the class. Կազմեք պատմություն ձեր դպրոցի մասին, պատմեք այդ պատմությունը դասարանում. Խոսքը շարադրության մասին է։